Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Եթերում հանրային քննարկումն է այսօր մայիսին՝ ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 75-ամյակը, հայնական մեծ պատրիազմի 75-ամյակը, ցավոք սրտի ժամանակակից աշխարհում հարաբերություններ այնպիսին են, որ նույնիսկ նախկինում անհասանելի թվացող գնահատականները արժեքները դառնում են քննարկման առարկա։ Մենք այսօր կզրուցենք հայնական մեծ պատրիազմն ու ֆաշիզմի դեմ տարած հաղթանակում մեր պետության եւ ընդհանրապես հայերի դրած ավանդի մասին ինչպես նաեւ կփորձենք հասկանալ ժամանակակից այդ բանավեճերի որոշակի ի մասը եւ դրանց առումով մեր դիրքորոշումը ներկасնեմ մեր հյուրերին Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդիկ Մինասյան, բարեկո Պանոյանցյան շնորհակալություն հավերժնույլ համար, պատմական գիտությունների տեխնատուր դոցենտ Հովհանես Ալեքսյան, բարեկո Պանոյանցյան շնորհակալություն հավերժնույլ համար, ազգային ժողովի նախագահին պատգամավոր Գուրգեն Արծրեան, բարեկո Պարծրեան շնորհակալություն հավերժնույլ համար եւ Զինվաթ ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, գլխավոր штаբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Անդրանիկ Մակայան բարեկո պարմակարան շնորհակալություն։ Եվ այսպես այսօր գիտեք մի տեսակ խորթային միության նախկին պետություններում դարել է ակտուալ այդ հարցը թե ով ինչ լումա է ներդրել պատրեազմի մեջ, հայնական պատրազմի, մեջ պատրեազմի, ֆաշիզմի դեմ հախտանակի մեջ եւ գիտեք, ես ցենս տենդենս կա որ ամեն մեկը փորձում է վերմակը տանիր կոմ եւ բացատրի որ առանց իրա այդ հախտանակը չի լինի։ Հավանաբար դա գալիս է նրանից որ այդ երկների մեջ կա մրցակցություն, երբեմն նաեւ պատրեազմ, հակամարտություն, հա, եւ կարծում եմ այսօր այն ժամանակն է մենք հասկանանք թե մենք ինչ լոում ենք ներդրել պատրեազմի մեջ ոչ թե այդ ճzewակերված կոնֆլիկտի համար, այլ մեր ցերունների համար, հա, որովհետեւ մենք հասկանում ենք, թե 75 տարի առաջ մենք մարդկության ճակատագրի մեջ ինչպիսի լույսային դեր է։ Խնդրեմ, pardon. Նախ ասեմ, որ իսկապես հայրենական ռեծպատերազմում ու իհարկե տարակարծուններ կա համաշխարային ռեծպատերազմի բաղկացիչ գլխավոր մասն է հայրենական ռեծպատերազմը։ Մեր ժողովրդի համար հայրենական անվանումը տարբեր բացադրություններ ունի կոնկրետ Vial դեպքում չմոռանանք որ Գերմանիայի դաշնակիցը ոչ պաշտոնապես այն ամենայնիվ Թուրքիաներ հիշենք որ 1241 թվականի հունիսի 18-ի բարեգամության եւ քեզոկության պայմանագրով ըստեյության Թուրքիան դաշնակից ու էր Գերմանիան եւ պատահական չի որ ծովային տարածները տրամադրեց Գերմանական զորքերին որոնք մոտեցան խսամի սամանին եւ ըստեղության պատրաստել բարբարոսապլանի համաձայն նաեւ 1140 թվականի դեկտեմբերի դեկ 18-ին պատերազմը խորտային քաղաքական դեմ։ Ինչու հայրենական կոնկրետ բացադրության առումով ես կարծում եմ որ է բարձր է որ այդ դեպքում մենք լավ գիտենք առաջին համաշխարհային պատմական փորձը Թուրքիան համարվում էր Գերմանիայի դաշնակիցը չի մոռանանք որ իր մերษակության բաժինուններ նայած ցեղասպանության գործում Գերմանիա որպես դաշնակիցի որ չկանխեց նայև այս երևույթները եւ երկրորդ նո հայաստանի խորտային հայաստանի նայև հանրապետության ժողովուրդը և ընդհանրապես չեն մොරացել հայոց ցեղասպանության փաստը։ Եվ գիտեին հաղթանակ գերմանական ֆաշիզմի հաղթանակի դեպքում նորից ցեղասպանությունը անմիջապես նոր շարունակվելու էր։ Սա շատ կարևորագույն հանգամանք է եւ բացի դրանից Թուրքիան որպես գերմ, Գերմանիայի դաշնակից փաստը։ Բարмиացած եք, հա, մենք լավ չենք ի դարձ։ Այսինքն, եթե Գերմանիան հաղթեր, եթե Մոսկվան գրավեին, եթե սխորտային միություն ավելի ցույլանալ հաստատ թուրքեր են, են, են մտնել mm -hmm. ու այո այո ես հետ էլ ուզում եմ ելեմ դրա համար հիմնավորել որտեղ 1942 թվականին նու մարշալ ճակմակը կազմակերպեց սարաջողլու վարչապետի Թուրքիայի վարչապետի տեսչական այծը սոմանային խորտա թուրքական սոմանի mm -hmm. երգարությամբ ամբողջ կարսի շերժանով ամբողջությամբ այսինքն սոմանային ամբողջ գոտում Ուրեմն անցկացվեց տեսչական ստուգում եւ զինվորներին Թուլքան դրամատարությունը բաժանվել էր հadoop ծառադներ, որտեղ գրված էր պատրաստ եղեք հարձակման։ Անդորում դա փաստ է։ Նա բաժանված պատրաստ սպասում էին Ստալինգրադի ճակատամարտի երկ, Եր, երկրորդ փաստներ։ Եվ երկրորդը՝ Խուլիսի 4-ին Ստալին երբ հրավիրեց Հայաստանի Վրաստանի եւ Ադրբեջանի կողմից կենտրոնական կոնք քարտուղարների կոնք խորտակցան Մոսկվայում հատուկ ընդգծեց, ասեց, մենք մտածում ենք, թե Կովկասը ռազմաճակատ չի զիսք, այսօր ռազմաճակատ է արդեն Կովկասը, անշուշտ նա նշեց, որ բացառված չի, որ թուրքերը գահարձակեն եւ գրավեն նույնիսկ Հայաստանը, Վրաստանը, մեր գլխավոր խնդիրը Ադրբեջանն այլ նաֆտը ողելնա, գլխավոր խնդիրներից մեկը։ Այլ կերպ ասած արդեն որոշակի ընդգծված եւ բացի դրանից Հովանես Թոմասը ագրամյանն է իր հուշերուն վկայում որ ռեալ նայ վ շտեման կո գլխավոր շտաբ պատրազմի տարիներին որ թուրքերի պլաները ռեալեր ըndորում նախապատրաստել են նայ ճապոնիան դրանց հետու արձակման խորտային պետության դեմ այլ կերբ ասած նախապատրաստված էր դա եւ նույնիսկ մի ուրիշ տվյալ եմ ել ելեմ ու Թուրքիայում Գերմանիայի դեսպան ֆոն Պապենը մայիսի 13-ին 1942 թվի ուղագիծ ծածկագիր նամակե ուղարկում արտգործնախարարություն Գերմանիայից որտեղ նշված էր որ ճակմակի հետ իմ հանդիպումները բարձրել են որ թուրքերը նախապատրաստում են հarczակում Ստալինգրադից հետո եւ երկրորդ որ նրանք նաեւ պատրաստականություն են հայտնել ոչ միայն հarczակումը հետախուզական ճոկատներ ուղարկել Կովկասում հայերի ទីգունքում հայերի վրացների ទីգունքում կովկասյան ժողովրդների նաեւ դիվերսիոն աշխատանքներ տանելու ուղղությամբ Ալկերբասած նախապատրաստված էր։ Պածքի եթե Ստալինգրադը ընկներ, ընկներ, միゃնիշանար Թուրքերը մտնելու էին Սաբխաստան։ Ուրեմն ցանկանում եմ նշել, որ երկրորդ համաշխարհային պատերազմին հայությունը մասնակցել է, ինչպես հայնական պատերազմի պատմափุลով, այնպես էլ Տերևս խորտա ֆինական պատերազմումով եւ հետագայում նաեւ Ճապոնիայի ճախճախմանն է մասնակցել։ Ճապոնիան էլ են մասնակցել։ Այո, մասնակցել են Ճապոնիայի ճախճախմանը եւ Կուզանայ ու Ուագի թվական տվյալներ ունեն։ Որը մն 1939 թվականի խորթային մարտի համարով ամբողջ ԽՍՀՄ-ն բնակում էր 2 միլիոն 152.000 հայ։ Որից հայկական ԽՍՀՄ-ն բնակում էր 1.600.000-ը, իսկ մյուսնական հանրապետություններում 1.900.000-ը։ Այսինքն, ամբողջ ԽՍՀՄ-ի հայցյան 49.7%-ը բնակվում էր հայկական ԽՍՀՄ-ում, 50.3%-ը այո, մյուսնական հանրապետություններում, այսինքն մյուսնական հանրապետություններում հայցյան թիվ ավելի մեծ էր։ Ինչքան զորակոչվեց հայկական ԽՍՀ-ից տարբեր տարիներին զորակոչվել է 324.000 մարդ, և, մոտ, որից 300.000-ը ազգությամբ հայրեր, եւս 200.000 հայր զիվորագրվել են մտանական մյուս հանրապետություններից եւ դաշնակից զորքերում, դաշնակից երկրների բանակներում Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի almնը մոտ 100.000 հայեր եւ դիմադրական շարժման մասնակից այլ երկրներում, ասենք Ռուսաստանը, Բուլղարիան, Չեխոսլովակիա։ Մասնակցել է 600.000 հայ պատերազմական գործողություններում։ Այո, մասնակցել է 600.000 հայ տարբեր երկրների բանակներում, տարբեր ռազմական գործողություններում։ Իսկ հայության թիվը ի՞նչ կան էր այդ ժամանակ։ Ուրեմն հայության թվականակի վերաբերյալ ամբողջական պատկեր դժվար է ասել, ինչու՞, որովհետեւ ոչ բոլոր երկրներում են անցկացվել մարտահամարներ եւ պետք է հիշենք որ սփյուրքը սփյուրք ասածը ոչ թե համայնք դերևս նոր նոր է ձևավորվում 30-ականներին եւ շատ դժվար է ասել ինչքան էր բայց մենք գիտենք որ ցեղասպանությունից հետո մոտ 500.000 հայեր պատմական հայդենիկից եւ ոսմանյան կայսրության այլ վայրերից դուրս են եկել եւ այսպես հաստատվել էին Մերձավոր Արևելքում եւ Եվրոպայում ամերիկայում եթե սրան մենք հավելենք աշխարհում ոչ ավել քան 3 միլիոն Հասկան, մեր հայերի 20%-ը, ռեալ 23%-ը մասնակցել է։ Որսի հաշկանանք, ինչքան է մասնակցությունը խորթեին Հայաստանից՝ 1.600.000-ից 300.000։ Սա հասկայական դիվ է, եւ հայերը ամբողջ խսմում կազմել են ընդամենը ամբողջ խսմ բնակса 1.26%։ Հայերի մասնակցության տոկոսային կշռով, երևի հայերը առաջինն են։ Խսմ ժողովուրդների կազմում։ Ինչու հայենական պատերազմ։ Դրան կանադառնանք, պան Արցունյան, խնդրեմ։ Բարձրացս։ Առաջերտեն ուզում եմ շնորհավորել մեր վետերաններին հաղթանակի օրվա արթիվ։ Ճիշտն ասած, ես վետերան բառը այնքան էլ չեմ սիրում, ասասկիցներին, ովքեր որ հաղթել են եւ ովքեր որ կարողացան երկրի վրայից վերացնել ֆաշիզմ գոցշվաց հիվանդությունը, որտեղ դա մարդկային հիվանդության տեսակ է, որը որ միայն նեգատիվ հետեւանքներ է թողում։ Մենք այսօր նշում ենք այսօրը 75-ամյակը են ֆաշիզմի ոչնչացման ու մնում խեղդելու եւ շատ ցաներ գնով խեղդելու եվրոպայի ինչպես նաեւ խորթային միության մնակցությունը եականորեն դուժեց եւ իր առօրյայում զգաց, թե ինչա նշանակում է որ ֆաշիստ ֆաշիզմը ստանում է հնարավորություն իրականացնել ու իր ցավ ծարագը Եվրոպական բնակչությունը ยุโรปայի երկրները բարձապես ավերվել էին։ Չդիմացան, ասենք, են առաջի հարվածին, ասենք 20 օրից ավել դիմադրող չի եղել ֆաշիստական ռազմական մեխանային։ Եվ ֆաշիստական ռազմական մեխանայի գիրառումից հետո, այդ կարկելի հաստատումից հետո տեղ ունեցավ այն, ինչ է, որ մենք այսօր մինչև հիմա հիշեսնում ենք այդ մարդատյացության սկզբունքներից բխող մարդկանց ոչնչացումը, այլ ասվում նաև հրեական հոլոկոստ։ Մեծ միլիոն հрьяայի ոչնչացումը, որոնց ոչնչացած են միայն այն բանով, որ իրենք պատկանում էին իշխոր ազգության, իշխոր ազգության ներկայացի չէին։ Դրան նաև խորթանիշը մեծ հաղթանակի որովհետեւ հрьяներից հետո հերթում կազմնացային այլ ազգություններ, որոնք որ պետքա վերդում վերանայ, որոնց տեսակորձնելությունը գերմանական ֆաշիզմը համարում էր ավելորդ։ Մենք մեր երկիրը, մեր բապերը արեցին ամեն ինչ, որպեսզի պաշտպանեն իրենց ցանկը, իրենց հայրենիքը, իրենց արժեքները, իրենց նպատակները ու իրենց ժավակների ապագան հայ ժողովրդը տվյալ բարագայում իր մաքսիմում ջանքերը ներդրեց։ Մաքսիմում, որովհետեւ մենք 1998 թվականին մեր բնակցության քանակը 3.2 միլիոն էր մոտավորապես։ Եթե ճեռնես այդ համաշխարհային պատերազմը մենք այդ բահին կունենք 6 միլիոն աշխման սերուցքը տարամարդկային սերուցքը, որը որ կար մեր երկրում, Հայաստանում, որը որ գնաց պատերազմ եւ մեծ մասը չվերադարձավ, այդ սերուցքը ճանաչավ հնարավորություն սերունդ ունենալու։ Այսինքն ամեն երրորդ այո, Հայաստանի Հանրապետության բնակիչը մասնակցած պատերազմի այո, եւ դրա հետեւանքով այդ զոհերի արկայացան պայմաններում, քանի որ իսկապես այնպես է պատերազմը որ մարդիկ չեն խնայում ոչ իրենց ոչ քյանքը ոչ ոչ մի բան չեն խնայում մենք ունենք այն դեմոգրաֆական իրավիճակը որ այսօր կա Հայաստանում մենք 2 միլիոն հայ չծնվեց նաև այդ զոհերի քանակի պատճառով դա հաշվի առեք որտեղ պատերազմները ունեն նաև հետևանքներ որը որ ոչ որ առարկայական են բայց ուղղակի կարելի է դա մաթեմատիկորեն հաշվել նաև ասեմ որ Երևի Կանադա դառնանք այդ հարցերին մեր քննարկման ընթացքում այդ կերծ ու арестаցիա Կանադա մտցրած տերուն։ Պան գեներալ, ինչպեսին էլ մեր մենք խոսում ենք մարդկային հսկայական ներդրման մասին, հա՞, ցեղության Հայաստանում բնակվող ամեն երրորդ հայը մասնակցել է գնացել է ռազմաճակատ։ Ինչպեսին էլ մեր ռազմական ներդրումը։ Ես ողջծություն եմ ցանկանում, ձեզ բոլորին ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ եւ ձեր շնորհապատում Ես որպես զեվորականի ցանկանայի ձեր ասածին ավելացնել՝ մեր ժողովրդի մասնակցությունը հայրենական մեծ պատերազմին երկրորդ աշխարհամարտին ռազմական տեսանկյունից, որը մեզ համար շատ կարևոր է, այս 98 թվականից միջև 90 միջև 88 թվականից 94 թվականը ռազմական գործողությունների մեր շտաբ պատրաստուն և մասնակցելու այդ գործընթացին որպես ռազմական հաջողությունների շառնակույտ։ Ես ուսուշադիր նայել եմ բոլոր տեսակի Պատմական աղբյուրները եւ ինձ համար շատ կարեւոր է որ այդ 600.000 հայության մասսակցությունը զիուրական եւ բանակաշինության տեսանկյունից ինչ-որսին է եղել։ Եվ ես ասեմ ձեզ որ այս տարի բրոսաստանի դավացյան պաշտպանության նախարարության հերավերո մենք պատրաստել ենք 240 Բեռլինում եւ Դոնի Ռոստովում մասնակցելու զորահանձներին։ Եվ երբ որ ես ճարել եմ այս մասնակազմը հայտարել են որ դուք դուրս է գալու զորանձների շրջան ոչ մեծ որպես զինվորների ներկայացուներ, այլ մի մեծ ժողովրդի ներկայացիչ, որը դուք որոշնու ուղակի դուք պետք է հաբարտանանք դրանով։ Ինչու պետք է հաբարտանանք։ Ես ուրախadir նայում եմ բոլոր թվերն արժեքներին։ Հայաստանի տարածքում կազմավորվեն 6 ազգային դիվիզիաններ։ Առաջին փุลում 6 ազգային դիվիզիաններ, որոնցից մեկը մնացել է հայ թուրքական ստահմանով պահպանելու, պաշտպանելու համար։ Մյուսը 390-րդ դիվիզիան՝ paderazbi 42-43 թվականներին մեծ կորուստներ կրելու պատճառով կազմացրվել է իզ մնացած 4 դիվիզիաները 76-ի լեռնարզկային հետագայիմ 51-րդ ղարդիական դիվիզիան 87-8 դիվիզիան 401-ին դիվիզիան 404 դիվիզիաները Կիտակային 51-րդ Գվարդիան դիվիզիան որպես պատվավոր միավորում Լենինիչկանը։ Լենինիչկանաշանա գիդևսկյան դիվիզիան մասնակցել է ռազմաճակատի բոլոր ուղղություններում դրեդմյասին ամենացանր թերerum, Ուկրաինայի պաշտպանական մարտերին, Ստալինգրադի ճակատամարտում, Կուրսկի ճակատամարտում, Բելարուսիայի ազատագրման, հասել է միջև Մերզբալտյան հանրապետություններ, 89 թավանյան կարմարադրոշ գարմիր աստղի գուդուզոյ երկրորդ աշտյանի շքանշանագիր դիվիզիոն եռագիշ քարշանագիր յուրականչուր միավորում յետarjանոն ու ինչ որ մեծ պատվորո ամանման եւ շքանշանները ստանալով ուրեմն այդ աշնակազմը հերոսություն է արել քաջություն է արել սա եւս մեկ անգամ ասում է այս միավորումների վորակական գազմի այսինքն մարտական խնդիրի հաջողությամ կատարելու վորակի մասին 4.9-րդ դիվիզիան կիովագրադիան բրադիսլավիան բոգդանսկի մինիսկո երկրորդ աշտյանի շքանշանագեր 4-րդ հայկական դիվիզիա 408-րդ կիևյան ժիտոմիրյան կարմարադրոշ 4-րդ աշխարհի քարաշանագիր դիվիզիա։ Այսինքն էլ բոլոր 4 դիվիզիաները, որոնք հաջողությամբ դուրս եկան մարտի դաշտ, ծույց են դվել հային վայր, հաջություն եւ արյություն, որը մենք ուղակի պետք է հապարտանանք։ Եվ այս հապարտությունը եւ այս voragakan մեծ ցուսանիշները բերեց 88 թվականի սկսած մեր ազգային ազդագրական շարժմանը եւ հայկական զինվաճուների հապտեպ ստեղմմանը եւ մարտական գործողությունների մասնակցելուն ավելացնեմ դրան, ավելացնեմ դրան, որ մեզ համար շատ կարևոր է։ Զինվաճ ուժերում հայտնական մեզ պատերազմի ժամանակ եւ մեր պատերազմում շատ հարգալից են զինվորի եւ սպայի համար եւ ինչու՞ չէ գեներալների համար արիություն եւ մարտական ծառայության մեդալները, Զատվագո իզավայեվի заслуги։ Ասեմ ձեզ, 66802 հայրթի պահպկի վատվել է այս կարգավոր մեդալներով, արիություն եւ մարտական ծառայություն։ 66802 մարտ ամեն մարտու չի տրվում արիության եւ մարտական ծառայության մեդալները։ Այնը հայտնական մեծ պատվեր է միտա։ 13-ը նույնիսկ խորտային։ Եթե հանենք 100000 Թուրքի ամեն ուշերթը։ 27 մարտ դարձել է Փարքիշ քանշալ դրիվ աստմետներ։ Պաշտպանության բանակում ծառայության տարիներին մասնակցել եմ վերջին հայորդու թաղման արարողությանը։ 99 տարեկան վերջին 27 Մարտական ֆարքի նրիվ ասպետին, 3-րդ աստիճանի ասպետին։ Ամենից կարևորը, ոսում եմ պարզապես հասցնեմ, որ մենք ունեցել ենք հրամանատարական կազմի մի հզոր պլեյադա։ Ամեն մարտոբանջիլին է հրամանատար, նույնիսկ ծովակալ։ Այո։ Ես կոչումների մասին եթե հետո կասեմ, ասում եմ հրամանատարների մասին։ Լինել հրամանատարը ամենածանր գործն է։ Հասցնեմ ձեզ։ Ռազմաճակատի զորքերի հրամանատար՝ 1, բանակի հրամանատար՝ 3, կորպուսի հրամանատար՝ 5 дивизей грамотар 22 бригади грамотар 25 գնդի հրամանատար 100 ապգյասի ինչքան հզոր հրամանատարներ են կունեցել եւ վերջինը այս թեմայով խորհրդային միության մարշալ 1 հոգի խորհրդային միության տովակալ 1 ավիացիայի մարշալ 1 զրահတանկային զորքերի գլխավոր մարշալ 1 ինժեներական զորքերի մարշալ 1 գեներալ եւ տովականեր 64 հոգի հայնական մեծ պատերազմից հետո 82 հոգի ստացել են բարձրագույն պետական գեներալական եւ տվակալական աշխտոններ։ Ահա այս բարձր ռարգական ծուսանիշը, որը հարիր է մեր ժողովրդին, բերեց նրան, որ մենք այս միջև 80-ական թվականների վերջը անկա ժամանակատվություն մենք ունեցանք այս մեր նախնիների մեր բաբերի կողմից տարած հաղթանակի դաստիարակվա սերունդը, եւ այս սերունդը եկավ ու 94 թվականին հաղարագորթին ծնկի բերեց, ស្տիպեց որպեսզի կնքվի զինադատարի այմնակին խորապես համոզված եմ որ այս وراգական ծուսերի շորը գտնում է երկերտների մեջ մենք հենց դա էր այդ մեծ ուժը որը մենք կարողացանք ոչ միայն պատերազմում հաղթել այլ արագացված տեմպերով գառոցել հայկական զինված Պարոնայք հիմա քանի որ ժողովրդագիտի աշխարհում մրցակցություն կա նաև փորձում են հարցական տալ ո՞վ հաղթեց օրինակ այսպեսի հարցեր կան ո՞վ հաղթեց երկրորդ համաշխարհային պատերազմում Արա մուրքը թե Ռուսաստանը։ Սա հայնական մեծ ապերազմ մեծ թե սա երկրորդ համաշխարհային պատերազմ։ Նույնիսկ Հայաստանում եթե մենք սոցիալական ցանցերն այն կա այդպիսի կա այդպիսի մարտիկ, ովքեր ասում են ինչ հայնական դա ռուսների աշխարհի անկալումն է, մենք մասնակցել ենք երկրորդ են, համ։ Ինչպես կմեկնաբանեք այս իրավիճակները։ ես քիչ առաջ ասեցի արդեն։ Ուղղակի թե դե ինչով է իր բայնորված նայ վայ հայնական պատերազմի բլույտը նաև գիտեք իսկապես մեր ժողովուրդը պաշտպանում էր խորթային երկիրը բնական է ապրելու բայց ճիշտ է մենք անմիջապես ռազմական գործողությունների մեջ չմտանք բայց քիչ առաջ ելված փաստերը թվերը ըկայեցին եւ իրոք մեր հբարդությունն է թե մեր ժողովը ինչ-որ 식으로 մասնակցություն ունեցավ այդ պատերազմին դա իրոք մեր համար հայրենական էր հայրենական ի՞նչ նա պարունակում է սա այո մեր ծերունդը նույնիսկ ել չեմ ասում մեզանից յետասարձները էդ խորության այդացումը ճունեն, թե մենք ինչ չենք կարել էդ, եւ ինչից ենք բրծեն, այո, եւ չեն պատկերացնում, թե ֆաշիզմը իր հետ ինչ կարող է իրել։ Այս քիչ առաջ մեր ընկերներն էլ կոնկրետ նշեցին ֆաշիզմի ամենամեծ նո վնասը, մարդկությանը, նախ իրականացրած ցեղասպանությունն է, հայական հոլոկոստը այդ միасին, եւ միաժամանակ չորանանք հիտլերի հայտնի խոսքերը դերևս 1930-ին թվականին ովեր ցարսբուրգում ովեր հիշում հայերից այո այո երրորդ ռայխի բարձագույն հօտարական կազմի այդ հանդիպման ժամանակ նա նշեց չէ բնաջնջեք սլավոներին հիմա ով է հիշում 1115 թվականին հայկական ջարդը այդ կերպ ասած եւ երկրորդ փաստը երբ քննարկում էր կովկասյան գումարտակների ստեղծման խնդիրը, ասել նա նշեց, որ ճիշտ է Ռոզենբերգը մի զիվորակաների ընդդում են հայերի հավատարմության մասին, բայց ես չեմ հավատում դրան։ Ավելի շատ հավատում եմ մուսուլմանների գումարտակներ ստեղծելու խնդրին։ Այլ կերպ ասած, Հիտլերը նույնպես կասկածի տակ էր դնում այդ փաստը։ Չմոռանանք, որ Պրաւդա թերթը, երբ նոյեմբերի 25-ից իր առանձնորտոգ հոդվածում նշեց, Հայերի մասնակցություն հայնական падրազմին ցեղասպանության դասերի հանգամանքներ չճշտվում, որ այո, պравդա թերթից առաջնորդող հոդվածում, որ հայերը չեն մොරացել ցեղասպանությունը, որ Վիլյեմ Կայսը իրականացրեց ճանաչած կոնկրետ երիտուրքի այո, երիտուրքերի հետ և կոնկրետ փաստեր, և հայ ժողովրդական patriotizmi՝ յամենակարևոր խնդիրը, ես ասում եմ, մեր ժողովուրդը իսկապես massական մասնակցություն ունեցավ, և սա ինքնագիտակցության աճով էր պայմանավորված։ Մարդկանց այդ ցեղասպանության ապրած, չէ՞ որ մի հատվածն էլ արմատահայցյան հիննական հատվածներ տեղափոխված, և ամբողջ հայությունը այդ ցավը ապրում էր իր հոգում։ Դրա համար պատահական չի քիչ առաջ, ասենք, ամեն երրորդ իրօք ընտանիք կորուստներ ունեցավ այդ պատերազմում։ Մեր մասնակցության տեսակետից, դես, եթե ամբողջացամ, 18% էր մասնակցությունը։ Հայությունը արդեն ղորտայինն է հանդրապեդյուցների հետ գումարած 23%։ դոգոս, Պատկերացրեք, ինչ թիվ է։ Այդ փոքր քանակի հետ կապված։ Ամեն երրորդ։ Այո, ամեն մի երրորդ։ երոր, Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, այստեղ ես ուզում եմ նաև շեշտադրել, Turkey, <c Risky> no, <coughs> um, I mean, good մեր մասնակցությունը mass-իականեր գրեթե բոլոր ռազմաճակատներում, բոլոր զորատեսակներում։ Իմսի զորատեսակ չկար, որտեղ հայերը չմասնակցեին։ Այո, Ճապոնիայի դեմ պատերազմին։ Այո, Ճապոնիայի դեմ պատերազմին մենք ակտիվ մասնակցություն ունեցాం, ավող Չերաու որ Արևելյան եւ զորաբանակների հիմնական հատվածները, որոնք մասնակցել էին Ուկրաինայի ազատագրման Կուրսկի միջճակատամարտին, նորից տեսնում ենք այս նույն զորաճոգատները հերրավոր արևելքում Ճապոնիայի դեմ պատերազմում։ Այսինքն հայության մասնակցությունը մաս սոցիալական էր եւ սա ոդաական չէր այդ գիտակցության բարձր աճով էր պայմանավորված եւ մի ցանգամանք։ Ես պարոն Մակարյանին հավելում անեմ նաեւ այս արդյունք, որ մենք իսկապես եւ մատրոսովականների տեսակետից այս 7-ը օդաչուններ են գունեցել, ովքեր մատրոսը բանը 6 ներողություն օդաչուների քանակը այո 7-ն են եղել։ Սրանք դասելոագաներ են ավելի շատ, որոնք այդ խոյարող իգնաթերներով արդեն գիտ գնում են մահվան մخرճում են ճտամու տանգերի Շարասյան մեջ կամ տեխնիկան են ոչածնում հետեւակի այդ միասին։ Եվ երկրորդ 6ը կոնկրետ մարտիկներ, որոնք Մատր, մատրոսովի սխրանքը կ ադրեցին, բայց իրականում հայության մեջ այդ ոգին կար, վեց ոգին, որում Հունան ավետիսանի ծսած եւ վեց Հունան այ, ավետիսանի Այսինքն մենք ու վեց Հունան ավետիսան են ունեցել եւ բացի դրանից ունեցել ենք նաեւ 7 սխրագործություն իրականացրած հայ քաջամարտիկներ, որոնց անունը հավերժ գրանցված է այդ ընց անznakazmերի այ այո զորաժողատների որտեղ նրանք կրվել են դրան ցույցադնելու այլեր բացած չմոռանանք նաեւ այսքան պարոն ես ի՞նչ դեմ ասեմ մենք պետք է կամ մի բան դիտակցենք որ մենք պայքարում ենք ֆաշիզմի դեմ այո ֆաշիզմի դեմ է եւ մենք պայքարում ենք ցեղասպանության դեմ այո այո նորից ցեղասպանությունը այո կանխելու այս կարեւոր հանգամանքով ça շատ կարեւոր ջերևույթ է խնդրեմ Ես կցանկանայի հետեւյալ կերպ մտնել հարցին, ուրեմն պատերազմում հաղթել է Հայ ժողովուրդը։ Եվ ի դեպ վերանալով այս ամբողջից փորձեմ նշել, որ երկու համաշխարային պատերազմներում էլ առաջինում է Հայաստանի Հանրապետությունը հաղթեց, վերջում մասնակցելով Անտանտի բլոկի կազմում, երկրորդում էլ Հայաստանը միջնորդավորված ՀՍՄ կազմում, կրկին, գրեթե նույն կազմով Անտանտի բլոկի երկրների հաղթեց երկրորդ համաշխարային պատերազմում։ Եվ իդե փայ ժողովրդի մասնակցությունը երկրորդ համաշխարային պատերազմին, հայրենական պատերազմին, հասկական մասնակցություն է, витխարի մասնակցություն է եւ երբեվից է Հայաստանը եւ հայ ժողովուրդը այսքան զինվորականություն մարտի դաշտ դուրս ի բերել։ Երբեվից է, 600.000-ից ավոր, 1 պատերազմի ալիքի մեջ։ Այո, երբեվից է։ Սա մենք պետք է ֆիքսենք եւ անցնենք առաջ։ Ճապոնիայից է մարտերում մասնակցել են հայ 5 զինվորականներ։ 5 զինվորականների գումարտակներ Հայ, կանայք, անգամ, այո։ Այսինքն հայոցց համասնակցությունը համաշխարհային պատերազմին եղել է բոլոր ֆրոնտերում եւ խիստ կարեւոր նշանակություն է ծերծել։ Նշվեցին մեր հերոսները, նշվեցին մեր սպայակազմը, որը այդպեսի ակտիվ եւ տաղանդավոր սպայակազմ ունենալով հանդերձ մենք կարողացել ենք ռուսներից, ուկրաինացիներից, բելարուսներից եւ թաթարներից հետո մեր սպայակազմով եւ հերոսների քանակով, արխիվատրումներով լինել հինգերորդը։ Սա ընդ որում բնակչության թվականակը 200 ազգերի մեջ բնակչության թվականակով ԽՍՀՄ-ում հայությունը 10-րդն էր թվով բայց 5-րդը ամբողջ այս ապարքեվատուններով եւ ունեցած հերոսների քանակով ինչու հայնական պատերազմ այդ մասին արդեն նշվել է քանի որ մենք չպետք է մոռանանք որ խորհրդ թուրքական սոմանին կանգնած էր 26 դիվիզիա մոտ 1 միլիոն զինվոր իսկ հայաստանի բնակչությունը մոտ 1 միլիոներ որից 300 հազարն է զինվորագրված էր Եթե մենք պատկերացնենք, թե ինչ տեղի կունենար, եթե Ստալինգրադում հանկարծ գերմանական զենքը հաղթեր, դեպի Բաքու, դեպի Մոսկվա, դեպի այլ խորտային արտոնաբերական եւ խոշոր կենտրոնները ճանապարհը բացեր եւ ոչինչ չեր խանգարելու турկական զորքերին ավարտին հասնելու 15-23 թվականներին սկսած գործը, այսինքն հարյուր եռնագործի նա։ Ինչու՞ է դիտակցությունը չկա մեզ մոտ։ Ես կարծում եմ, որ այս գիտակցումը այնու ամենայնիվ կա, բայց իհարկե կան հիմա պատմության նոր ինտերպրետացիաներ, ինչի մասին դուք նշեցիք։ Գերծարարներ, այո, եւ փորձում եմ վիճորկել ովքեր են պատերազմի հաղթողները։ Ես կարծում եմ, որ Ակենհայտ ովքեր են հաղթողները ու ներձումներ ավելի մեծ, բայց այնու որ հիտլերյան Գերմանիայի քիտը կոտրվեց Խորթեին ռազմադաշտերում Սակենհայտը։ Ողնաշարը։ Ողնաշարը կոտրվեց Խորթեին ռազմադաշտերում Սակենհայտը եւ դրանում մեծ է հայուստ մասնակցությունը։ Այսօր մասնակցումն է, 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 է տարասկուն, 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 մեծ եղել նաև պարտիզանական պայքարին։ Ուկրաինայի տարածքում, Բելոռուսի տարածքում, Ռուսաստանի տարածքում, հիմա այն Կովկասի հայկական համայնքները ակտիվ մասնակցություն ունեցել, ըnd որում շրջանային քարտուղարների, շրջակա համայնքների նախագաների, հազգությամբ հայրերի մասնակցությամբ։ Եվ մենք բազմատիվ հերոսներ ունենք, եւ այդ հերոսական ճակատները ամբողջովին ամրագրված է եւ մեր պատկության մեջ լուսաբանված է։ Մենք ասենք 11 հայր ունեն հերոսի կոչում Խորթեի համայնք Ղրիմի համար մարտերում։ 21 Ուկրաինայի համար մարտերում, 14-ը Դնեպրի գետանցման համար մարտերում, Բելառուսի համար մարտերում, Լեհաստանի, Ռումինիայի, այսքան այն հարցադրումը որ մենք մասնակցել են հայրենական մեծ պատերազմի ժամանակ վիրավորականը։ Ես կարծում եմ, որ այո, վիրավորական է, քանի որ այդտիսի մեզ ներդրում, այդտիսի մեզ մասնակցություն եւ այդտիսի ճակատագրական ողին, երբ որ մեր աչքի առաջ էր, նաեւ հայրենցի արևելյան հạtվածի ցեղասպանությունը դա միան նշանակ մեր համար հայրենական պատերազմի որովհետեւ կը ըրվում ենք թե մեր գույության համար, թե մեր պետության համար եւ այդ պետությունը, այդ ժողովուրդը կան այսօր մի այն նրաշնորի, որովհետեւ մենք հախտել ենք այդ պատերազմը։ Այսքան պան Ալեքսանդր, եթե մենք սան գումարենք նայev որ այսպես արեմուտքի տեսակետից, հա, եվրոպայ ազդագրական շարժումներին բանակներում նույնպես 100.000 հայ համաստցել։ Կարելի ասել, որ մեզ համար Դիլեմա չկա։ Սա մեզ համար և հայանական մեզ պատրաստմեր, և երկրորդ համաշխարհային պատրաստմեր։ Մենք հավտել ենք և Արևմուտքի հետ, հավտել ենք և Ռուսաստանի հետ, և երկու դեպքում էլ լուրջ լումային դերը։ Ես հետեւյալ կերպ ասեմ, մենք մասնակցել ենք ոչ միայն Արևելյան ռազմաճակատների գործողությունների, մենք մասնակցել ենք նաև Արևմտյան Արևմտյան ռազմաճակատի գործողությունների։ Անգլերեն եւ ֆրանսական բանակներում զինվորագրված էր։ Եթե դիտարկենք, որ նայվ 18000 զինվոր եղել է ամերիկյան 20000, 20000 զինվոր ամերիկյան բանակում եւ անթալը ռանգ էր։ Եվ անգլերեն ու ֆրանսսական բանակներում զինվորագրված ա, երը հիմնականում Սիրիայից, Լիբանանից, Ելազներն էին։ Այսինքն որ նրանք ո՞ր հայրենի էին, նրանք այն հայրենի էին, որ ցեղասպանությունից հետո մազապուրտ էին եղել, այստեղ էին հաստատվել։ Այսինքն այս իմաստով, այս իմաստով շատ կարեւոր է ամբողջ հայությունը մասնակցի, ամբողջ սփյուռք Բայց նրան, որ Հայաստանի նկատմամբ Խորհրդային Միության նկատմամբ աշխարհսփուռ հայտարարություն կփոխվեց եւ տեղ ունեցա մեծ առնդարձությունը։ Դա տեղի չեր ունեն այդ մեծ առնդարձությունը այդ մասշտաբներով։ Մենք վերանանք քննություններից, թե ինչ եղավ նրանց մի մասի հետ։ Արդյոք նրանք Հայաստանում գտան այն, ինչ փնտրում էին, բայց այն որ իրենց հայրենիքը հացել այդ պատերազմում, հացել է Գերմանիային եւ դարձել է այսպես ասած աշխարի աշխարհակական գործընթացները կանխող հիտլերյան Գերմանիայի աշխարհաճավալ, այսպես նկարտումները ճախջախողներից մեկը, հա շատ կարևոր է որ պիտի մարդկանց մեջ նստեն այդ բանը եւ դեպի Հայաստանը, խորտային Հայաստանը, ինչ գույն ուներ այդ Հայաստանը իական չէր։ Լինել massական շարժ։ Բարոսն։ Շնորհակալություն։ Ես առաջին ուզում եմ ասել որ այդ պատմության կերտման գործընթացը սկսվեց խորտային միությամբ լուսումից հետո օրտային միության քենսագրորտնային ընթացքում նմանատիպ որևէ քասկած, նմանատիպ որևէ դիսկուրս բանավեճ չկա ոչ պատմական ների շրջանակում, ոչ քաղաքական շրջանակներում։ Բարձրապես փորձ է արվում եւս մեկ անգամ իրացնել, այսպես ասենք, ծառը պատերազմում տարած հաղտանակի արդյունքները պատմության կերտման տեսանկյունից։ Հայաստանի Բնակիշները Խորթային Հայաստանի քաղաքացիները, ինչպես նաև Արարատյան Հարավատյուն քաղաքացիները, մասնակցել են երկու աշխարհարտին եւ երկու աշխարհարտում էլ եղել են հաղթող կոալիցիայի անդամ ու հաղթել են նույն թշնամուն։ Իմիջալաց։ Պարտված եղել են նույնը, հաղթողները եղել են նույնը։ Ուզում նշել հետեւյալը, որ մեզ տված զոհերի քանակով լինելով դերեւի առաջի երյակում, հա? Մենք նաև ունեցել ենք պատիվ պատերազմի արդյունքներից հետո մասնակցել ու քննարկել պատերազմի արդյունքները եւ դրա հետեւանքները։ Խորթային հայաստանի բնակիչները այդ քննարկումներին մասնակցել են говорը կոչում էր Յալթայի կոնֆերանս եւ Պոցդամի։ Պոցդամի կոնֆերանս մաստակցել են խորթային միության պատվիրակության տեսքով։ Յոսիփ Ստալինի ղեկավարությամբ։ Յոսիփ Ստալինը երբ որ Յալթայի կոնֆերանսում կննարկում էր աշխարհի կարգը, հա՞, հետ պատերազմյան եւ Պոցդամի կոնֆերանս, հանդես էր գալիս նաեւ խորթային Հայաստանի բնակիշների առունից։ մարդ Այն մարդկանց, ովքեր որ տվել էին այդպիսի զոհեր։ Հսկնչ էր ովենք ի պարզապես զուգենք տովել, հետո չենք մասնակցել որևէ իրադարձության։ Ուզում նաև նշեմ, որ մեր պատմագրության մեջ նշվում են հերոսական փաստեր մեր զինվորների, հերոսական սխրանքներ, բայց նշում են այն փաստերը, որը արցանագրված է։ Դրանից 10 անգամ ավելի շատ կան փաստեր, ուղակի 10 անգամ, որը որ չի արձանագրվել բարձապես ը պատմագրության կողմից, որովհետեւ շատ ցաներ մարտեր են եղել, շատ մեծ կորուստներ են եղել, նույն կերպ Ֆիոդեսեյ օպերացիայի ժամանակ հերոսական ֆանտաստիկ ծավալով դեպքեր են, որը որ չի արժանագրվել։ Ասենք Հայաստանի բնակչության մեծամասնության օրինակի համար չգիտի, որ Անաստաս Միկոյանի worth-ին Владимир Микоян ավակլեցնան Վլադիմիրի ոթաճուուլ Վլադիմիր Միկոյան 1942 թվականին զոհվել է օտային մարտում։ Գիտեն թե չգիտեն, շատ քիչ մարդ գիտի դրանով որ ասենք սովետական միության ռազմական ռեկավաներից մեկի worth-ին զոհվել է օտային մարտում։ Եվ նմանատիպ տասնյակ կամ հարյուրավոր իրադարձություններ որի մասին մարդիկ տեղեկացված չեն։ Մենք parzapes Լավ, չենք պատկերացնում, այդ ինչի մեջով անցել Բայժեգորտ եւ Խորթենմյուսյան ժողովուրդը այդ պատերազմի ընթացքում։ 4-ը տարի ֆանտաստիկ բարթության ու ֆանտաստիկ ծանրության ռազմական աշխատանք է կատարվել ամեն օր, հռամատից սկսված։ Չմոռանանք նաեւ որ Գերմանական վերմախտի առաջի հարվածը շատ ծանր ու կորստաբեր էր Խորթենմյուսյան համար։ Պատերազմի առաջի օթամսում Խորթայնմյուսյան Կարմիր բանակի ադրային ծավալը ոչնչացվեց։ Այսինքն դրանից հետո մobilizatsianeri շնորհիվ համարվեց բանակը, սակայն պատերազմը հաղթել են մobilizatsիայի եկած զինվորները։ Կադրային բանակ առաջի տալու կործրեց եւ մեծը ոչ մինչեւ էլ կադրային կապը ոչ մինչեւ էլ ոչ մի դա էլ է պատմության քերսիկի հետեwiąլ բաներից է էջերից մեկը որովհետեւ այն կադրային բանակը որը որ կամինոց 1941 թվականի հունվարի սամսին դա հզոր պատրաստական մարտական բարձր պատրաստական ծունեցող բանակ էր բարձապես պատմական որոշակի մութ էջեր կան թե ինչու այդպես եղավ ասեմ նաեւ հետեwiąլ է որ նացիստական Գերմանիայի կոգնից պատերազմի սանձազերծումը հանդիսանում է անվճելի ու չքննարկման առարկա, դրա մասին վերջերս նաև շփիգել ժորնալին տվել էր հartzազրույց Գերմանիայի արդ գործնախարար Հայկո Մասը, որը որոքի հայտարարել էր։ Գերմանիանը մեغاոր պատերազմի սանձազերծման համար երբոր հարցակվեց Հայաստանի վրա։ Իսկ այսքան էլ հարցը նույնպես օրակարգից հանվում, որտեղ օրակարգում կա նաև այդպիսի հարցը, արդյոք գերմանացիք էին մեղավոր պատերազմը սան զազարծելու համար, թե ոչ, որտեվ ասում էին որ նաև սովետական միությունը պատրաստվել դրա համար գերմանացիքնախ արցակ են եղել, որակարկում այդպեսի քննարկումները կան։ Ուզում եմ ասել, որ նաև հաղթելա կոալիցիան։ Երկրորդ աշխարհամարտը հաղթելա mm. ռազմական կոալիցիան, միջազգային կոալիցիան, որի մասնակիցներն էր սովետական միությունը, որի մասնակից էր Անգլիան, որի մասնակից էր Միացյալ Նահանգները, որի մասնակից էր Ֆրանսիայի այս ուժերը, որը որ գտնվում էին Անգլիայում, որի մասնակից էր Ավստրալիան, այդ կոալիցիանը հักտել երկրորդ աշխարհամարտին։ Որովհետև աշխարհամարտը տեղի չեն ունենում միայն խորթային միության տարածքում, աշխարհամարտը տեղեր ունենում երկրի մոլորակի տարբեր մայրցամաքներում։ Աֆրիկա 1 միլիոն քառակուսի է։ Աֆրիկյան մայրցամաք, աֆրիկյան մայրցամաքում է եղել ուննում, տեղեր ունենում ասիա։ Ասիական մայրտածերում բոլոր տեղերում Ես անձամբ իմ զինվորական ծառայությունը անցկացրել եմ Հերովոյի արևելքում 5-րդ հարվածային բանակի կազմում։ Որ 5-րդ հարվածային բանակը Հերովոյի արևելքում հայտնվելա Բեռլինի գրավելուց հետո երբ որ արկել էին Կվանտոնյան բանակի հետ ճապոնական կետրոնական, ասենք, զինվասնիավորման հետ ռազմական գործողությունը իրականացնելու համար։ Կվանտոնյան բանակը 1945 թվականի Ամառը շոն օպերացիա ընթացքում զենքերը բայց դրեց կապիտուլյացիա ենթարկվեց։ Մենք ծառայել են թացքում, այդ գվարդիական բանակում, այսպես ասեմ, հարվածային բանակում։ Եվ այդ հարվածային բանակը, որը որ գրավել էր Բեռլինը, հայտնվել էր Խաբարովսկում։ Այսինքն սովետական միության կողմից իրականացված այդ լայնածավալ մարտական գործողությունները նաև վերեցին նրան, որ եվրասիական մարտավակի մի հսկայական տարածքում հսկայական տարածքում փոխվեց աշխարհական իրավիճակը Խորհրդիտականության տարած հաղթանակի արդյունքներն այն որ ձևավորվեց Չինաստանի ժողովրդական հանրապետությունը թարած այդ հաղթանակի Չինաստան Չինաստան ժողովրդական հանրապետությունը չէր լինի դե ճապոնիան այնտեղ ինչ կար դրավել արդեն Խվանտունիան բանակը գտում էր մանջուրի Պավլակայան ինչպեսի պատերազմում մենք հաղթեցինք դա հայերական մեզ պատերազմն է թե երկրորդ համաշխարհային պատերազմը ես գտում եմ որ այն վտանգները, որը սպառում է մեր հայրենիքին, որի համար մենք պետք է մաստակցենք, դա մեր բոլորիս համար հայրենական պես պատերազմ։ Ասեմ ի՞նչ համար։ 1828 թվականին Արևելյան Հայաստանը Ռուսաստանի կայսության մեջ մտնելուց հետո մեր ժողովրդի ֆիզիկական ավանդակությունը, ավանդագությունը միանշանակ պահպանվեց ի տարբերություն Արևմտյան Հայաստանի։ Ապողովվեց։ Ապողովվեց, այո, եւ դրա հետ միասին միանշանակ գտնվելով մեծ հայրենիքի մեջ որը Ռուսաստանի կայսրությունը հետո արդեն սովետական միությունը առաջին համաշխարհային պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմ։ Այդ ընթացքում բազմատիվ ռուս-թուրքական պատերազմների ժամանակ հայ մարդու ներկայությունը եւ մասնակցությունը եղել է විතարի, ինչպես դուք նշեցիք։ Մի անշուտակ, հատկապես առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ ամբողջ հայությունը հույս ուներ, որ վերջապես արիամտյան Հայաստանը կմաքրվի թուրք vosoxներից եւ մեր պատմական հայրենիքը կդառնա եւ կհայտնի իր պատմական սահմանների մեջ։ Ես ոստադի նայեցի նույնիսկ հայնական մեծ պատերազմի ժամանակ բացի խորութային միջոցներից ունեցել են սոցիալիստական աշնակից 12 հերոսներ որոնցից 3-ը կրկնակի պատերազմի ընթացքում պատերազմի ընթացքում 12 հերոսներ որից 3-ը կրկնակի հերոսներ այդ թվում մեր ավիակոնստրուկտոր Միկոյանը Արտեմ Միկոյանը Ահա թե մեր շուրթի ներդրումը եւ խաղբնակության եւ զինորականության բոլոր տեսակի պատերազմներում իշ վերաբերվում է հայերական թե Եթե այն ամեն ինչը կատարվել է սովետական միության տರածքում մեր համար դա միանշանակորպես երբեմն մեր մեծ հայրենիքի դա միանշանակ հայրենական մեզ պատերազմ էր իսկ այն ամեն ինչը սովետական միությունից դուրս երկրորդ աշխարհամարտի տարբեր ռազմաճակատներում միանշանակ դա երկրորդ համաշխարհային պատերազմ էր ասեմ մենք ցենս ստեղ լրիվ կոնսենսուս ունենք մեզ համար եւ նաեւ ընդունելի եւ նաեւ ընդունելի մեզ համար հայրենիքի համար ածկապես նրանք ովքեր արել այս տարածքում միանշանակ դա հայրենական մեզ պատերազմ այդու մենք դասիրակվել ենք Դարձել եվ դարձել են կամ եմ մեկս մի ուղի ընդրած ես զինորական միուսների հայլ եւ կարողացել են գրկուն հայնական մեծ բادرազմից հետո ծնված սերունդը դասյարակվելով կարողացել դա է ջարդել հակառակորդի ողնաշարը եւ մաքրել արցախ աշխարը դա է սերունդը այսինքն մենք պետք հասկան է հասկանանք այդ ժառանգական կապը ճիշտ այդպես ես եւ որ ընդունում եմ բարձրագույն ռազմական ուսումնական հաստատություն Թոմսերիս 1-ը մազին են գավ ինձ այսպես ասած Երկորդ հարձ Ստալինգրադյան ճակատաբարտը։ Ես սկսեցի, որ 1942 թվականի նոեմբերի 19-ին 15000 հանանոտ եւ ականանոտ հետ հայտարարեցին ամբողջ աշխարհին Ստալինգրադյան ճակատաբարտում սոյետական միության զորքերի հարցակման մասին։ Ինչ հարցրեցին, դու որտեղից եզեկել։ Ասացի Հայկական ՍՍՀ։ Ինչ է գවարդը։ Գյուղական դպրոց։ Ի՞նչ կարող պատալ։ Ասաց կարող է Ու հետ այժմalak ուսումս ու շատ բարձր մակարդակի որտեղից է ձեզ այդ 12 փաստերը ասում սուրական ուսումական դասաբերքից որbizի մեր ցերունդը մեր երեխաները անպայման քաջ գիտակցեն մեր ժողովրդի ինչպես ասացին 23%-ը ամբողջ ազգագրական մասնակցության հայտակամ մեծ պատերազմին եւ նրա արդյունքները այսօրվա համար պետի տարվել համատարած քարոշչական դաստիարակչական աշխատանք դպրոցներում الطربներից սկի հաստատություններով, որբեզի մեր սերունդները հասկանան, որ սա մի այն ար մի սարսափելի պատերազմ էր, որի արդյունքները հասել են եւ մեզ ի պատի մեր ժողովրդի զավակների աննարքության։ Այստեղ դիտակցեմ, որ մենք բացի ֆաշիստին դեմ պատերազմը ունենք մեր ռոխերի հարևանի հետ Թուրքիայի։ Հարց, եթե այդ աստվաշանից Ստալինգրադի ճակատամարտում մենք չկարողանանք թեկեինք պատերազմի ënթածքը Թուրքերը գալու են։ Միանալու շարը դրամասին կասկած նույնիսկ չկա։ Եվ պատահական չէ որ Շուշին Շուշին ազատագրվեց այս մայիսի 8-ին։ Եվ մայիսի 8-ը եւ այսօրվա օրը մենք համորում ենք երրատոն երրատոն եւ ելնելով եւ օկտագորցելով այսօրվա օրը ուզում եմ, եմ, եմ ողջունել հօգեական զինվազودյուրերի ողջ ազնգազանեն Պաշտպանության նախարարի գլխավորությամբ զինվազودյուրերի գլխավոր штаբի ղեկավարությամբ միջև հրամատուկ անգնաշարքային զինվորին մեր սպաների մեր գեներալներին այնական մեծ պատվի ծառած հաղթանակի 75-րդ տարեդարձի կապակցությամբ շուշի ազնագերման 28-րդ տարեդարձի կապակցությամբ եւ գրկունեմ Տիգրան Մեծ քանանաշնագիր Փառապանց Պաշտպանության բանակի ողջ ազնագազմին բանակի ազնագառման 29-րդ տարեդարձի կապակցությամբ սա կարեւոր իրադարձություն է ես եթե կարելի է մի լրացում Պարոն գեներալը շատ կարևոր հարց չշտաց, շատ կարևոր։ Այդ կարևոր հարցը հասարակության մեջ շատ քիչ ուշադրություն արժանաց է արժանացել։ Մենք խոսում ենք պատերազմի մասնակիցների եւ պատերազմում զոհվածների մասին։ Բայց մենք պետք է խոսենք նաեւ այն ցերունդի մասին, որը վերադարձա պատերազմից, որը որ 4 տարի անցկացած դրամատում, սովորես թե ինչ բան է ռազմական դիսցիպլինն, սովորես թե ինչ բան է կազմակերպած գերմանական մեքենայի ողնաշարը ջարդելը սովորեց թե ինչ մանա ցիմորական պատիվը անգերոջ համար զոհվելը որը որ գravels berlin-ը հետո հետեկավ անցավ խաղաշխատանքի ու ինքըiserum դաստիրակեց այ այդ դաստիրակածiserumը այ այդ վերադարձած մարդկանց դաստիրակածiserumը իրականում կառուցեցին Հայաստանը որը որ ունենք ու մենք հappartանում ենք այդ Հայաստանում այն սովետական Հայաստանը ու այն Հազոր արժունաբերական պոտենցիալը, որը մենք ունենք, մի չէ խորթային միուսյան փլուզումը։ Այդ ցերունդի դաստիراكության արդյունքներն է դա, ու այդ ցերունդի ներդրումներ, ու ուզում եմ դա ասեմ։ Այդ ցերունդը ամենա չգնահատված ցերունդն է Հայաստանում, նրանց մասին քիչ են խոսում, նրանց մասին չեն ասում, նրանց մոռացել են, սակայն այդ ցերունդի ջանքերն է, ու այդ ցերունդը այդ հմտությունները ստացավ պատերազմական այդ բողոխը անցնելու հետ գալուց հետո նոր իրենց զավակներին դաստիراكելու արդյունքը։ Մենք այդ Հայաստանը ստացել ենք միայն դրա հետևանքով։ Նաև Արցախյան պատերազմի արդյունքը։ Արցախյան Արցախյան պատերազմի արդյունքն է նաև այդ ցերունդի արկայության հետևանքը։ Ես այլ ուզում եմ մի հավելում անեմ, իսկապես Պարոմակարյանի բարձրացած հարցը տեղին էր եւ շատ ճիշտ։ Ես նույնպես շնորհավորում եմ մեր Անցալի հաղթանակի 75-ամյա գահիննական պատվարտը, Շուշի հաղթանակի 28-ամյակը եւ Պաշտպանության բանակի, Փարապանց բանակի հաղթանակի նույնպես օբելիանական ամյակը։ Ի, Մեր բոլոր նույն ժողրդի զավակներին ասեմ, պաշտպանության նախարարությունից սկսած մինչեւ նախարարից մինչեւ վերջին զինվորականը, այսօրվա նաեւ սահմանապահող մեր երեխաներ իսկական հերոսներ են չմոռանաք եւ պետք է շնորհավորենք նաեւ նրանց երրատոնի հետ կապված պլյուս դրան հայինական падերազմի հետ կապված նաեւ մի հավելում անեմ ինչպես արդեն նշվեց այստեղ իսկապես Պոցդամի կոնֆերանսում դրված էր հայկական տարածքների խնդիրը եւ իդենի այդ հանդիպման ժամանակ Մոլոտովը Ռուսաստանի արտաքին արդ գործ ժողկոմը հարց է բարձրացնում իդենը զարմացած ասում են հայերը այսօր պահանջում ասում են նախ իրենց մասնակցությամբ այդ հաղթանակը մենակ չեն կերտել հայրը ունի որոշագինումա եւ երկրորդ ասում հայրը նեղացած են որ ժամանակին օգտվելով խորթային pedagogian քույությունից Թուրքիան 1121 թվականին զավթեց Սումալուն ու Կարսի մարս։ Այս երկուսի մասնակցությունը միապկե ամբողջ Հայաստանը եւ շեշտադրում է որ հայերը նեղացած են, այսինքն հա ժողովուրդը մեր հատվածն է, տարբերություն չկա սա էլի հայինական paderazm է։ Ժողովուրդն է չէ՞ կռվել հաղթել եւ մենք այդ հարցն ենք բարձրացնում այստեղ լուծելու հետ կապված։ Իհարկե մենք գիտենք թե ինչ ճակատագիր ունեցավ դա եւ ամերիկայի միացյալ նահանգների եւ նույն անգլիայի օկնության որոնք հատկապես ամերիկայի միացյալ նահանգների <td class="text-center"> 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 <td class="text ստեյության սպառնալիկով եւ նաեւ այդ ծրագիրը սովետականության զարգական ղեկավարությունը ուներ մշակված այդ ծրագրերը ասենք արդեն պատրաստուածներ ու համապատասխան զիվաց կոնտինյետը մցանու իսկ առաջ մարզերը որոշակի ու իսկ այս կեսներից հայաստանի ճանագումներ կար եւ այլոց մարդկանց դեմ որոնք նշանակում հայինական ծածկ, մեր ժողովուրդը սпасում էր այդ հաղթանակին որ կմտնեին անպայման իսկ գրիգոր հարությունյան ներհուշերում գրում ասում է որ այն ժամանակ մենք սխալվեցինք անդ հատ հարմար պահեր մեր մեր համար պրովոկացիա կարող անել, են կանել թուրքերը այնտեղից սկսեն, բայց թուրքերն ուժ սամանն են զիջել, արդեն 44-45 թվին սամանից շատ հերացել էին, բայց ինչ այդ արդեն որ 48 դիվիզիայից արդեն 26 դիվիզիան կետրոնացրել էին հարձակման համար։ Եվ հետաքրիր է որ մելիտարիզացիա է մի փաստ ելեմ Թուրքիայի Ուրեմն բանակ արդեն նշեց նշված 1 միլիոնանոց բանակ 42 տունն արդեն турքերը ունենin բլյուս դրան քրոմի հանգանյութը Թուրքիան բանա Գերմանիան ստանում է Թուրքիայից և մեծ քանակությամբ որը ռազմական արտնաբերության մեջ էր դիառում այն բանից հետո երբ 44 օգոստոսի 2-ին Թուրքիան արդեն տեսնելով որ Պադերազմ արդեն այո դիվանագիտական կապերը խզեց իսկ 45 փետրվարի 20-ին Պադերազմ հայտարարեց այսինքն երբ որ մնացել էր ապրել մի քանի ամիս դեպի Թուրքիա հայերականները այո Թուրքիայի քաղաքականությունից հետո կապչունները անցացին այստեղ ամենքին այո քննիրը վախենալով ռուսներից չէ թիրը այն էր որ նույնիսկ Թուրքական parlamentiում եւ քննարկումն ի թուրքեր իրենց համարում են կոալիցիայի անդամ հախտող, որ եթե իրենք չենեն Ստալինգրադում մտնեն ճակատամարտի մեջ, ովհին էդ էդ խնդիրը չի լուծվի։ Այլ կերպ ասած, ես՝ մեր համար իսկ իրոք փաստում եմ, որ նորից հայնական պատրաստ եւ հայերի մասնակցության փառը ներդրումը 108 հերոսներ են ունեցել պատերազմի ժամանակ, ընդ որ բան 101-ը հայնական պատրաստմի 4-ը խորտաֆինական, 3-ը արդեն յետպատրաստման շրջանում է հերոսի ոճը նստած և յամիս կարևոր փաստն

նեմ պարոն Մակարյանի ասածին, մեզ նաև ռազմական ուսուցման լավագույն դասեր, ռազմական ուսուցման, որտեղ դրանով mass-իական մասնակցությամբ մենք կարողացանք հետագայում ինչպես արդեն իշվեց ապահովենք մեր հաղթանակները նաև Արցախում որտեղ այդ փորձառությունն ուներ մեր ժողովուրդը դասիրագիչ ասեմ որ կար իսկապես կա եւ ռազմական ծերու դասիրագելու ծերու դասիրագելու եւ այդ մարտկանցի շատերը եւ ոչ միայն ռազմական ուսուցման հրամատարական կազմի արդեն խորտային պելիությունում ծառայության եւ այլնի որոշակի կադրային նույն իվանյանի չէ հրիստափոր իվանյան հրիստափոր իվանյանը մասնակցել էր հինական paderazm-ին։ Մեր արցախյան paderazm-ում հիշենք, թե ինչ մեծ դերակատարում ունեցավ։ Հինական մեծ paderazm-ի ժամանակ եղել է 25 տարեկան հaryetanayin գնդիհրամանատար։ Եվ Լենինի շկանշանով ապակտ։ 25 տարեկան։ Եվ առաջին մարտից Քրիստոփ որ Իվանյանը։ Պլյուս դրան նույն ականովի ստերծած կադրեր, Հովանես Բաղրամյանի կամ Բաբաջանյանի марշալ, մեր ազգային հերոսների, գալաժևի դերակատարումը, միստերի։ Իհարկե, մեր ցեղում եւ դեյ ռազմական ուսուցման գործունեությունը, իրարելու ուսուցման գործը նոր ձևով արդեն դասավանդելու իրականացում։ Դե տեսեք, եթե ես խոսում եմ Արշակածուն, նա ասում է, ինչի՞ մենք Արցախյան պատրեազում կարողացանք միанքամից բեկումնային հաջողության որովհետև ռուսաստանից այն կամ այդ տեղից մեծահասակ կազմություն եկել է։ Գαλλիեր կադրային զիվորականություն, սպայեր, հրամանատարներ, որոնք ապատրիոտizmi մասնագիտության ունակություններ ունեն։ Իսկ հիմա մենք կարող ենք փաստել, որ այդ ավանդույթը մենք որտեղից նրանք հայտնվել են։ Այո, այո։ Այլի ասել որ դրանք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հայնական մեծ պատերազմից հետո մեր ցերուն այ դրանք ժառանգվել են իրենց ծնողներով ովքեր որ վերադարձան այլ մեր դրանք էին այսօր այդ եղանակ ստեղծողը նայե այդ կադրային զինվորականություն որ վերադարձան եւ ղեկավարեցին բոլոր ովքեր դու արդեն մեր նշանավոր գեներալները բոլորը այդ ցերունդը Պագոն Բարուն Մակարյանը շատ ավելի լավ կարող ասել ու իրենց ուսուցման գործը ընդհացում նաև այդ փորձի իրարման տեսակը այո հայերենական ժամանակների որթյարությունը ֆարկասս ու իրարելյու տեսակից մենք այսօր էլ երբ որ գնում ենք դասախոսներ կարդալու Ա, զորամասերում այդ օրինակը ունենք հայնական պատերազմի ասում են դրա շնորհի որ կարողացանք մենք հախտանակեն որտեղ այդ փորձառության շրջանը մեր զինվորականությունն անցավ եւ այդ սերունդը դասիրագեց այսօրվա երիտասարդության եւ այդ շատ ոգովորված այն հախտանակներով նրանք շատերը կարողանում էին դուրս գալ այդ կռիվներում եւ հաղթանակ տանել պարոն մաքարյան ինչու ասեցի որտեղ նրան լավ գիտեմ նաեւ էս արցախյան պատերազմի եւ այսօրվա նաեւ վիճակում երբ մենք մի քանի անգամ դասախոսությունների բանի ժամանակներ կանգ եղել դրա անznakan նայես սխրանքների մասին գիտեք ես գուզենայի որ մի քանի խոսք ավելացնեմ պարոն Մերնասյանացին որ բացի մեր վեց ազգային դիվիզիաններից հայաստանի տարածքում համալրվել են դերը համալրվել եւ պատրաստվել եւ ռազմաճակատ են ուղարկել 8 դիվիզիա 8 դիվիզիա որից երկուսը պատերազմի ժամանակ դարձել են ղվարդիական դիվիզիա որոնցից մեկը հասել է բելարուսիա որի հրամանատար ելել հայազգի գեներալ։ Իհ։ Եվ ամենից կարևորը, Թամանյան դիվիզիան, գիտեք, որ 6 դիվիզիաներից 5-ը կազմածրվել են պատերազմի ավարտից հետո։ Թամանյան դիվիզիան 56-րդ թոկանը, միջևի 56-րդ թոկանը մնում է Հայաստանի տարածքում։ 56-րդ թոկանի կազմածրվելուց հետո նրա բազայը վերածեւառվում է մեկայլ դիվիզիա, Երևանյան 164-րդ մոտորաշկային դիվիզիա։ Եվ դու գիտեք, որ Արցախյան պատերազմը սկսելուց հետո Հայաստանում կար 7-րդ գվարդիական բանակը, պոտորոսկային դիվիզիա իրենց սպառազինության եւ տեխնիկա։ Ադրբեջանում գտնվում է 4-րդ։ Այո, այո, բանա, զորային բանակը, որը ուներ 5-րդ դիվիզիա։ Յուրականչուր դիվիզիան՝ բաժնակազմ ժամանակազդիկներով 13-ից 14000 զինվոր, այդքան սպառազինություն տեխնիկա։ Էլ չեմ ասում օգուգային տակայության, բան, ռազմաօթային ուժեր, Էլ չեմ ասում հրաֆային օգության զորակայանի ունեցվածքը, դեսք ինչ է հասել Ադրբեջանի Ինչի ասել մեզ, ընդհանրապես 1-ի և կես դիվիզիայի սպառազինություն եւ տեխնիկա։ Այդ էլ մասնման մեծ մասնատումներով եւ ուժերի միջոցներ հարաբերակցությունը այնքան դիտարի են, այնքան ցաներ են, որ մենք չգիտենք, երեւ 1-ը 10-ն է կատման, իհարկե հակառակորդը։ Բայց մենք հักտեցինք, որովհետեւ այդ ոքին կար։ Որովհետեւ ամեն մի հայ գիտեր, որ Արցախը դա պատմական Հայաստանի անբաժանելի մասն է եւ հայրենապաշտություն գաղափարը այստեղ հักտեց։ Հաճեց որովհետև եւ այսօր է սահի դրությամբ շատ կարևորը, որ ամեն մի հայ, անկախ իրեն պաշտոնից, անկախ իրեն ցակումից, անկախ իրեն աշխատանքի բնույթից, պետք է լավ իմանա, որ հայերենի քաղաքացուությունը հայի համար դա պատմական Հայաստանն է։ Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, Նախիջևան, հայություն, հայություն։ Կարտմանամ էր տարածտերը, ցած ծեվադայի արեմցյան Հայաստան, սա է մեր հայրենիք։ Եթե մենք բավարարվենք Ու ասենք առանջում այսքանը տեսնենք հետո ինչ կանենք այս գաղափարով մենք առած չեն գնա։ Ցավալի պաշտությունը մեր հայրենիքի քոչոր ցեղերի ավելի ուժեղ կնիքացնենք։ Ոստի աշխպանվել պետք է այստեղ։ Այստեղ ընդհանրապես պետք է քաջ գիտակցել, անցնել հարցակման։ Գաղափարապես, որ հայրենիքը հայի համար դա պատմական Հայաստանն է, իրան պատմական սահմանն է։ Լավ գաղափարապես ասացիք ացիք պան գենը։ Արդեն պան Ալեքսեյ հիմա։ Ես մեկ անգամ իևս որ ցնով շեշտել հայնական patriotism-ի հաղթանակի կարևորությունը մեր ժողովրդի համար, նրա պատմական զարգացման համար, գուզանային նշել հետևյալը, որ իրոք ինչպես առաջին աշխարհամարտում, ինչպես մայիսյան հերոսամարտերին, մեր շատ զինվորականներ, ում զինվորական ավելի բարձր աշխարհաներ ստացան հայնական, հայնական պատերազմի ժամանակ, այնպես էլ նրանց worth-իները կրվելով 88-ից 94 թվականներին Արցախյան ազատամարտում բերի կերտեցին այդ արցախյան հաղթանակ։ Իսկ նրանց ռ</tfoot>ները արդեն ապրիլի ապրիլին 2016-ի կանգնած են այդ նույն դիրքերում։ Այսինքն այժմ շղթան անվերջ է, եւ սա միայն կարող է իրականացվել պակմության ընկալմամբ, դասերակությամբ եւ մարդահրավերներին ու ազգային արժեքներին, այսպես, ավելի բաց նայելով ազգային արժեքներին ամբրածոս մնալով, մարդահրավերները քաշ գիտակցելով, այլապես Բազմաթիվ ժողովուրդներ եւ պետություններ անդառածել են պատվոցան ասպարեզից եւ մեր այս փորձությունների միջով անցնելը մեզ ավելի դրծել է դարձել ավելի մրցունակ։ Եվ իհարկե պետք է ունենանք մրցունակ Հայաստան, պետք է ունենանք զարգացած Հայաստան, պետք է ունենանք զարգացած բանակ, բայց եւ այնպես առաջին հերթին պետք է գիտակցենք, որ առանց առանց ծենքի, առանց այսպես մտքի շատ դժվար է ժամանակակից աշխարհում քո տեղը ապավովել։ Ես շնորհավորում եմ մեջ զինվորականությունը այս տոների արդիվ եւ հույս ունեմ որ մենք այս հաղթանակն էինք տա երբեւիցե մեր հասարակությունը չի տա այլ դրնատականներ իմ երկու ապապերը մասնակցել են այդ պատերազմին եւ այդ պատերազմը իմ համար հայրենական պատերազմ է այս գիտակցումը ունենալով եւ երբեւիցե չմոռանալով հայության հապածալյունը մենք չենք չենք հեռանալու մեր արմատներից եւ այս գիտակցումը մեզ կօգնի նաեւ ապագային առաջնալ ճիշտ նայել Եվ չ երբեւիցա չս խաղվել գնդակակաների մեջ։ Ես միանում եմ մեր ծառայցի մասնագետների կարծիքներին եւ ուզում եմ իմ կողմից ասել մի վերացում, հատկապես հաշվի առնելով այն հին հանգամանքը, որ մեր ծառակիցներից երկուսը պրոֆեսիոնալ պատմաբաններ են, պատմության մասնագետներ։ Ժամանակակից աշխարհում ամենավտանգավոր միտումներից մեկը դա պատմության կեղծումն է եւ քաղաքական շահին հարմարեցնելը այսօրվա կամ վաղվա նպատակների համար համապատասխան բազա ստեղծելը կան խմբեր կան ուժեր այթե օն նաեւ հակահայկական որոնք որ իրականացնում են հստակ ակնհայտ գործընթաց պատմությունը կեղծելու պատմական իրադարձությունները այլ կերպ ներկայացնելու ներ կամ բնատականները այլ կերպ տալու գործընթաց։ Մեր հասարակության ներքին իմունիտետը բավական թույլ է, է. այսինքն մեր հասարակության հետ հնարավոր են նմանատիպ մանիպուլյացիաներ։ Հաշվի առնելով նաև որ մենք գտնվում ենք ինֆորմացիոն ին տեխնոլոգիաների դարում եւ հասարակության մեծ հատված հնարավորություն ունի տեխնոլոգիական տավան տեխնոլոգիական ինֆորմացիա ստանալու։ Կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի մեր պատմական, պատմագիտական հարցը ուշադրություն ու լուրջ ուշադրություն դարձնի նաև այն ժամանակատվային, որը որ կոչվում է Սովետական Հայաստանի պատմություն, որտեղ դա մեր պատմության ամենաժան էջերից մեկն է։ Այսով ես սովորո շատ բաներ պարամենորված են հենց այդ ժամանակակից Սովետական Հայաստանի պատմություն, որը որ մեր թղթերը ու հայրերի կյանքն է։ Եվ արժե որի այդ պատմությունը, որովհետև հիմա բորցեր են արվում, այսպես ասենք, մեր պատմական ընդհացքից կտրել հանել այդ հատված, ասելով որ դա էական հատված չի եղել։ Սակայն դա մեր կայացման կարևորագույն ժամանակակիցներից մեկն է եղել։ Սովետական Հայաստանի գործնական ընդհացքում ենք մենք ունեցել այնպիսի միավորներ, ինչպիսին օրինակ գիտությունների ակադեմիան է։ Գիտությունների ակադեմիաննա շատ կարևոր դու ունես գիտություններ 43-րդ դին պատերազմի ժամանակ է։ Այո, գիտությունների ակադեմիա։ Սովետական Հայաստանի ժամանակ են կունեցել, ստեղծել ունեցել այնպիսի միավոր ինչպիսին ասենք պետական համալսարաննա, պետական կոնսերվատորիաննա, պետական բժշկական համալսարաննա, այնպիսի քրտական համակարգ ճարտագույն արչոբերական ձեռնարկություններ Երևանը որպես քաղաք։ Երևանը որպես Հայաստանը որպես այսպես ասենք հա ժամանակակից ուրբանիստական մոդել ինչպես նաև հաշվի առեք եթե վալը որ մենք ստեղծեցինք աշխարում Երևի իմ կարծիքով լավագույն հասարակություններից մեկը իր բարեհոգեբանական եւ քրտական ցենզով բարեհոգեբանական արժեկայն համակարգով եւ քրտական ցենզով մենք հիմա հետ են գնում մենք որպես հասարակություն ռեգրեսի ճանապարհին են, ենք պետքա փորձել կանգնել յո նորից առաջ գնալ։ Բարակ ժամանակը սպառվում է, շնորհակալություն հետաքրսությունս համար։ Սելի հրուսայտողներ, ես մենք կարծում շատ կարևոր է, որ հիշենք, որ մեր patmutyan հազարամյակների patmutyan մեջ երբևէ հայ ժողովուրդը 600.000 զինվոր չի հանել մարտի դաշտ, մենք հանեցինք մաքսիմալը մեր ազգային հնարավորությունների հայնական մեծ պատերազմի եւ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Հենց այդ մարդկանց սերունդները հիշելով իրենց հայրերի եւ papերի գործը գնացին ըստ ավանդույթի ռազմական գործի եւ երբ եկավ արցախյան patերազմի ժամանակը նրանց ցենուններ արդեն լինելով կadrային սպաներ, լինելով փորձառու սպաներ հրամանատարներ վերադարձան արցախ, վերադարձան հայաստան, ինչի շնորհիվ, ինչպես գեներալն նշեց, շատ փոկրաթիվ անհամայմատ փոկրաթիվ ռեսուրսներով մենք կարողացանք հաղթել Արցախյան պատերազմը շատ կարևոր է այս կապը սերունդների հիշել եւ գնահատել եւ արժեវորել։ Մենք շնորհում ենք մեզ այս հաղթանակի արթիվը կհանդիպենք